Antaresyan nahagayi nahagayin hatkatsvats byudzhetum meng tog unenk voronk dramashnornerin e veraberum hasarakakan kazmakerpitsyuner anzeng yev ayl yev ayl yev amen tari vonc haskanum em avelanalu e dramashnornerin tsavale te vonc vor pakasel e ha yete chem sxalum es tari mi pokher avelatsel e ints hetakshi e parzapes 19 tvakanin e dramashnornere himnakanum inch ugutsamp en tsaxsvel yev artsok yeghel e որոշակի մարտավարություն այդ ուղությունների առումով, թե պարզապես այսպես ով որ դիմել է հետաքրքիր ծրագրով դրամադրվել է։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ես նախորդ անգամ էլ առիթ ունեցա, երբ որ զեկուցվում էր արդեն 2020 թվականի պետական բյուջեն եւ պլանավորման մասին հաշվետվություններ, զեկուցեր ներկայացում։ Մեր հիմնականում այստեղ նպատակը այդ ծրագրերի իրականացման գաղտնիք չգիտեք, որ օրենքով սահմանափակում է դրված այդ բյուջեի գումարային առումով կա մաքսիմալ շեմ օրենքով դրված, որից ավել յուրաքանչյուր պետական բարձագույն պետական պաշտոնյայի վարչապետ, ազգային ժողովի նախագահը եւ հանրապետության նախագահը ունեն այդ բարեգործական ֆոնդերը, որոնք օրենքով սահմանափակվում ունեն, սահմանափակված են մաքսիմալ իրենց շեմով։ Այդ գումարներում մենք ծախսելու հետևյալ մարտավարությունն ենք վերցրել, որ նախ որպես գիտեք, որ որպես ոչ ֆինանսական ցուցանիշների բավականի մենք բարելավում արեցինք եւ մեծ օգնություն ստացանք նաեւ հանձնաժողովներից, ազգային ժողովի եւ իդեմս նախագահների հանձնաժողովների եւ ոչ ֆինանսական ցուցանիշներ բարելավելով մենք նախատեսել ենք, որ շահառուների թիվը բարեգործական ծրագրի մաքսիմալ ավելացնելու ենք, ավելի արդյունավետ են լինելու այդ բարեգործական ծրագրերը եւ քանակային առումով նույնպես աճենք նախատեսել, բայց թողելով նույն գումարը, դա մեզ ստիպում է, որ մենք նաեւ մշակեցինք մեթոդաբանություն, ավելի արդյունավետ, ուրեմն այդ միջոցները որպես բարեգործական ուղղելու։ Ես նշեցի մաշտության մեջ, որ ոլորտներ կային, որոնք գերակա էին։ Դա երիտասարդության հարցեր, սպորտ, սոցիալական ոլորտ, մշակույթ, դրանք հենց այդ ոլորտներն են, որոնք որ հրճակվել են որպես գերակա աշխատակազմի եւ հանրապետության նախագահի կողմից այդ ուղղությամ բարեգործական ծրագրեր անելը։ Մենք նաեւ համատեղում ենք բարեգործական ծրագրերը նախագահի մարզային այցերի հետ, կամ նա հաջորդում է մարզային այցին, որ այդպես տեղում ծանոթանալով խնդիրներին բարեգործական ծրագրերը նաև ծրագրեր են իրականացնում ամիջապես մարզային այցից հետո նույնպես, բայց որ արդյունավետությունը դրա բարձրացնելու եւ ավելի մեծ շահառուների թիվ ներգրավելու այդ բարեգործական ծրագրի, դա մեր նպատակն է։ Օգրիկ անդրադարձ պարզապես, իսկ ունեք մեխանիզմներ արդյունքները ստուգելու, այ երբ որ դուք դրամաշնորը դրամադրում եք, ծրագիր իրականացվում է, դրանից հետո ինչպես եք գնահատում արդյունավետությունը բարձրացել է, թե չէ։ Օրինակ ես եւ պարոն Վարդանյանը մի անգամ մի 5 տարի առաջ մի այդպիսի ծրագիր իրականացրել ենք ցեղասպանության հետ կապված, Թուրքիայի միջազգային պատասխանության գործիքների եւ այլ հետազոտությունների իրականացման ուղղությամբ, ու արդյունքը տվել ենք հետազոտության գրքի տեսքով։ Հիմա ձեր իրականացրած ծրագրերը որոշակի արդյունք տալիս են, որ շոշափելի արդյունքա, կարող ենք մենք էլ տեսնենք դրա արդյունավետությունը։ Շատ լավ, ուրեմն արդյունավետությունը հետևյալն է, չափման մեխանիզմը, նախ ամեն տարի եւ տարին նույնիսկ երկու անգամ իրականացվում է մոնիտորինգ ծրագրերի, կամ տեղում այցելելով, կամ նամակագրությամբ։ Ուրեմն մոնիտորինգով համոզում ենք, որ այդ նպատակը, որը բարեգործական ծրագրի իրականացման ի սկզբանե դրվել է, հասել են այդ նպատակին, թե ոչ, իսկ արդյունավետության գնահատման ցուցանիշներից, ինչպես նշեցի, որ դրանցից մեկն է շահառուների թվի ավելացումը, այսինքն ավելի լայն շրջանակ ընդգրկելով եւ ավելի մեծ ազդեցություն ունենալն այդ ծրագրերի։ Յուրաքանչյուր ծրագիր ունի եւ ընդհանուր կոնստանտ չափանիշն այդ մեթոդաբանությունը, որ ասում եմ, այդ մեթոդաբանությամբ նշված են եւ ծրագրերի ընտրությունը եւ ծրագրերի գնահատման չափանիշները, բայց եւ կան նաեւ գնահատման չափանիշներ, որ շատ յուրօրինակ են հենց կոնկրետ այդ ծրագրի համար, լրացուցիչ չափանիշներ։ Իսկ արդյունքային ցուցանիշները դուք կարող եք տարեկան հաշվետվությունները մեր հրապարակվում են մեր կայքում, տարեկան հաշվետվության մեջ այդ բոլոր բարեգործական ծրագրերը ներառված են։